Միասնիկյանի հրապարակում 2008 թվականի մարտի 1-ի զոհվածների հիշատակին ծաղիկներ խոնարող ընդդիմադիրներն այսօր միաբերան պնդում էին, որ 10 սպանությունների բացահայտումն անհնար կլինի, քանի դեռ երկրում տեղի չի ունեցել իշխանապահություն. 2008 թվականի հետընտրական ընդդիմադիր շարժման առաջնորդներից այժմ ելքդաշինքի անդամ Նիկոլ Փաշինյանի խոսքով, արդար քննության դեպքում մեղադրյալի աթոռին կհայտնվեն իշխանության ամենաբարձր ներկայացուցիչները։ Տեղի ունեցածի գլխավոր մեղավորները երկուսն են. 2008 թվականին նախագահի պաշտոնը զբաղեցնող Ռոբերտ Քոչարյանը և վարչապետի պաշտոնը զբաղեցնող Սերժ Սարգսյանը, և իսկ կոնկրետ իրականացնողները չեն բացահայտվել, կարծում եմ այն պատճառով, որ նրանց բացահայտումը շղթայաբար դե յուրե պրոցեսը կհասցնի իմ նշած անձանց։ 9 տարի առաջ տեղի ունեցած արյունալի դեպքերից հետո զանգվածային անկարգություններ կազմակերպելու մեղադրանքով ազատազրկման դատապարտված Փաշինյանի համոզմամբ ոչ ազատության հրապարակում և ոչ էլ Ալեքսանդր Միասնիկյանի արձանին հարող հրապարակում ընդդիմադիրներն ու ցուցարարները զինված չեն եղել։ Չնայած, հիշում եք, հենց հաջորդ օր Ռոբերտ Քոչարյանն ասում էր, ամեն ինչ նկարահանված է, ցույց կտանք, ես համոզված եմ, որ ամեն ինչ նկարահանված է, բայց այդ նկարահանումները մենք միջև իմացանք։ Կարծում եմ, դա գործի շատ կարևոր մասն է։ Միասնիկյանի արձանի մոտ այսօր ծաղիկներ խոնարելու եկած 2008 թվականի ընդդիմադիր շարժման մեկ այլ առաջնորդ, այժմ կրկին ելքդաշինքը ներկայացնող Արամ Սարգսյանի համոզմամբ էլ ընդդիմությունն այն ժամանակ ամեն ինչ արել է բախումները թույլ չտալու համար։ Իմ կյանքում բազմաթիվ դեպքեր կան, որոնց պարագայում, եթե կրկնվեին, ես ուրիշ կերպ կվարվեի։ Մարտի 1-ը այդ դեպքերից չի և ես չեմ ամաչում այդ օրերի իմ պահվածքի համար, մնացել եմ մինչև վերջին մարտը, արել եմ ամեն ինչ, որ զոհերի թիվը քիչ լինի, արել եմ ամեն ինչ, որ քաղաքին, Երևանին քիչ վնաս պատճառվի։ Հանրապետական կուսակցության իշխանության օրոք մարտի 1-ի գործի քննության հարցում էական առաջընթաց չի ակնկալում նաև Միասնիկյանի հրապարակ այսօր ավելի վաղ ծաղկեպսակ դրած Ազատ դեմոկրատներ կուսակցության առաջնորդը Խաչատուր Քոկոբելյանը, սակայն սպանությունների չբացահայտման մեջ մեղավոր է համարում նաև ընդդիմադիրներին։ Այն առումով, որ մենք չենք կարողացել ունենանք և ստեղծենք այնպիսի երկիր ժողովրդավարության իմաստով, արդարադատության իմաստով, որտեղ իրական մեղավորները, այն էլ այսպիսի ծանր անձագործության մեջ մեղադրվող, կանգնեն դատարանի առաջ։ Ազատ դեմոկրատներից պատգամավորի թեկնածու առաջադրված քաղաքագետ Ստեփան Սաֆարյանի խոսքով 2008 թվականի մարտի 1-ը պետականության դեմ ուղված հանցագործություն է, որի չբացահայտվելը տարիներ շարունակ տվել է իր ազդեցությունը։ Սրա հետևանքները միանշանակ ակնհայտ են, դրանք եղել են իշխանության լեգիտիմության խայտառակ պակասը, որոնք օգտագործվել են արտաքին ճակատում և մեծ ճնշումների դաշտ են բացել Հայաստանի վրա, երբ Հայաստանից կորցվել են ամեն ինչ։ 2008 թվականի մարտի 1-ից հետո նախագահ Սերժ Սարգսյանի հետ կոալիցիա կազմած Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամներն այսօր նույնպես հարգանքի տուրք մատուցեցին զոհերի հիշատակին։ Բարգավաճ Հայաստան խմբակցության ղեկավար Նաիրա Զորաբյանն այսօր դատապարտելով արյունալի իրադարձությունները, այդուհանդերձ ըստ էության չպատասխանեց հարցին, թե արդյոք սպանությունների բացահայտման հարցը քննարկել են երբեմնի կոալիցիոն գործընկեր հանրապետականների հետ։ Կոալիցիոն գործընկերների հետ խոսել ենք, թե չէ, ես կարծում եմ, մեզ հարցը Բարգավաճ Հայաստան և բոլոր քաղաքական ուժերի օրակարգում կա այնքան ժամանակ, քանի դեռ մեր հանրության և նաև զոհերի հարազատների մոտ կա մեկ հարց. Ինչու մեր երկրում հնարավոր եղավ նման ողբերգություն։